ու ինչ խնդիր, ինչ հարցեր մարտարը նախապես ներկայացնել ողներսերի նոր երկրած նոր տիպես ընկերության ներկայացուցիչներն են, ովքեր ներկայացնել ինչ են ուզում անել նրանց սեփական տարածքում։ Մենք որպես համայնքի ներկայացուցիչ բոլորը քաջ տեղյակ ենք 17 թվականից դեռ մենք մեր տեսլականը նշել ենք էկո համայնք զբոսաշրջային տարածք ստեղծելու մասին։ Բայց ես անձամբ իրաց այս հարցերը ուղղել եմ, ինձ ներկայացրել եմ, թե ինչ են ուզում անել ինչ տեխնոլոգիաներով։ Հիմա բոլորս կլսենք ու ել եմ խնդրում իրար հարգել զուգահեռ չխոսանք, ամեն հարցի պատասխանը ստանանք ասենք առաջ, որտեղ բոլորը հիմա արձանագրվում են, բոլոր մտահոգիչները, կարծիքները, հիմնավորումները հենց հիմա լսել են, որ դրանց հետ որոշում տարածել։ Ես բանջուն եմ ավելացնում, մենք լսենք մեր ընկերների, բայց ես գորգ եմ, ջուղի եմ, ջուղի որոշա, ջուղի մի մասի չես բան ավելացեմ բան։ Բարև Որում ներկայացնում ինչ ծրագիր ենք ուզում իրականացնել Շողական համայնքում ուզում ենք կազմակերպել փոքր արտադրություն մինի արտադրամաս ցեմենտի արտադրությունը արտադրանքը լինելու է փոշի չոր վիճակում գործընթացը շինարարական գործընթացը կազմակերպելու են մի քանի փուլերով, հերթով կանեն սարքավորումների հիմքերի բետոնային աշխատանքները, դրանից հետո սիլոսների և բունկերների տեղադրումը կանենք իրանց հիմքերի վրա, հոսքագծի մոնտաժը կարվի, դրանից հետո արտադրության ստարտը կտրվի։ Սարքավորումները մի քանի հատ են, քանի որ ինքը մինի արտադրությունն է, փոքր արտադրամաս։ Մեկ հատ աղացե, երկու հատ սիլոս, 4 հատ ընդունման բունկեր, երկու հատ փոխադրիչ, տրանսպորտով ժողովրդական լեզվով ասած, եւ ամենակարևոր մասը, ասեմ ձեզ, մինչև 6 հատ ֆիլտր, փոշի կլանով։ Սրանք բազմաշերտ մի քանի մակարդակով ֆիլտրով անցկացնող ֆիլտրներ են, որոնք համապատասխանում են ժամանակակից եվրո ամենաբարձր ստանդարտներին։ Հիմա կասեմ շարունակությունը, թե ինչու է նման սարքավորումներ օգտագործվում։ Շենքը լինելու է մեկ հատ շենք, ձեզ բոլորին լավ ծանոթ պոլիմեր գործարանի ունեցած շենքեր։ Արտադրության հզորությունը ունենալու ենք փոքր մինի հզորություն 7 տոննա մեկ ժամ։ Դա փոքր արտադրություն է, որի համար կոմունիկացիաների վրա էական ազդեցություն չենք ունենալու, այսինքն էլեկտրաէներգիա, գազ, ջուր, որովհետև էլեկտրականության հզորությունը լինելու է 550 կիլովատ հաշվարկային հզորություն, գազի սպառումը միայն ծախսվելու է գազը տաք ջուր ունենալու և շենքերը ձմեռային ջեռուցում ապահովելու համար։ Ջուր ընդհանրապես արտադրական պրոցեսում 1 գրամ, 1 պատիկ չի օգտագործվելու, որովհետև սա արտադրություն չի, սա մշակում չի։ Իրանից արտադրական պրոցեսը ներկայացնելու է հումքի աղում ու իրար հետ խառնում։ Քիմիական, ֆիզիկական, որևէ այլ տեսակի պրոցես չկա։ Իսկ քանի որ ջուր չկա, հետևաբար չկա նաև կեղտաջրեր, չկա նաև ջրերի մեջ թափոնների արտանետում։ Հումքը օգտագործվում է 4 տեսակի։ Երկու տեսակը, որ Հայաստանում չկա, ներկրվելու է Իրանից, մյուս երկու տեսակը մեր հայկական հողն ունի, վերցնելու ենք մեր հայկական տեղայով։ Աշխատատեղերը նախատեսում ենք ստեղծել 30-ից 60 աշխատատեղ։ Աշխատողները
բոլորը լինելու են տեղաբնակներ, տեղի բնակիչներ, սկզբնական շրջանում մի քանի հոգի նեղ մասնագետների, որոնց որ տեղում չենք գտնի, տեխնոլոգ եւ այլն, կամ ծրագրային ապահովում, կհրավիրենք մի քանի հոգի դրսից, սակայն տեղաբնակ աշխատողների, հատկապես երիտասարդության շրջանում, ով ունակ կլինի, կկարողանա սովորել, մենք նպատակ ունենք վերապատրաստել եւ նեղ մասնագիտական հաստիկների վրա ուրեմն տեղավորել տեղաբնակ աշխատողներ։ Սոցիալական գործունեության վրա ես խնդրում եմ բոլորդ ուշադրություն դարձնել, որովհետեւ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում մեր գործունեության սոցիալական բաղադրիչի վրա։ Նախ մեր աշխատակիցների համար։ Քանի որ սեփականատերը եւ նրա գործընկերները դրսում ունեն գործունեություններ եւ աշխատում են ժամանակակից ստանդարտներին համապատասխան, մենք ուզում ենք, որ մեր աշխատողներն Հայաստանի Հանրապետության որ գյուղում ուզում են լինի, հնարավորինս կարողանանք ապահովել աշխարհում այսօր ընդունված ժամանակակից ստանդարտներին աշխատանքային միջավայր։ Դա կլինի տարածքի բարեկարգումից սկսած, հարմարավետ հանդերձարաններից, սանհանգույցներից, լոգարաններից սկսած, ֆիրմային արտահայտուստով եւ կոշիկներով, օրենքի պահանջով աշխատանքի անվտանգության կանոնների ձեռնոց, դիմակ, ապակու դիմակ, ինչ որ կպահանջվի, ամենայն մանրամասներով դրանք ապահովելու են։ Հանգստի բարեկարգ գոտի ենք նախատեսում ստեղծել, սննդի կետ, ճաշարան, միաժամանակ մենք հնարավորինս ընկերության ունեցած հնարավորությունների ներածին չափով նաև պատրաստ կլինենք մասնակցել մեր աշխատակիցների անձնական կյանքի սոցիալական խնդիրների լուծմանը, ինչքանով որ մեր հնարավորությունները կներեն։ Մեր արտադրանքը մենք նախատեսում ենք մեր ներքին կարիքների համար։ Մենք ունենք բետոնի արտադրություն Երևանում, մենք ունենք բետոնի արտադրանք, մասնավորապես պեմզաբլոկ, պանել, Աբովյան քաղաքում։ Այս ցեմենտը ծառայելու է մեր արտադրությունների նպատակների համար։ Իհարկե, պատրաստ ենք նախնական պայմանավորվածություններով ասել ենք ու ելի կասենք ու մեր խոսքի տերը կլնենք համայնքին, եթե պետք լինի կտրամադրենք մեր արտադրանքը բնականաբար արտոնյալ պայմաններով, արտոնյալ գներով։ Մենք նաև պատրաստ ենք մասնակցելու համայնքի սոցիալական ծրագրերի։ Օրինակ, տեսեք, մասնավորապես, հենց հիմա արդեն ծրագրով որոշված է։ Պետք է ձեռք բերենք երկշերեփանի ավտոգրեյդեր։ Ձմեռվա ընթացքում մեր համայնքին օժանդակելու համար։ Որ պահին որ տեսնենք մեր համայնքը, որ պահին որ մեզ ասի ուժերը չի հերիքում, ձյունը շատ է, գիշեր-ցերեկ, մեր մեքենան 24 ժամ պատրաստ կլինի օժանդակել մեր համայնքին, որ մաքուր լինի 24 ժամ ճանապարհները անցանելը լինեն։ Աշխատավարձերի համար ասեմ, աշխատավարձերը նախատեսում ենք հետևյալ չափերի։ Բնականաբար, կախված մասնագիտական որակավորումից եւ հաստիքից 200-ից մինչև 450,000 դրամ աշխատավարձ։ Ընդ որում հավասարապես դա կվերաբերվի եւ տղամարդկանց եւ կանանց։ Որևէ այլ վերաբերմունք մեր կողմից լինել չի կարող, դա մեզ մոտ ֆիքսված քաղաքականություն է, հավասար։ Հատուկ ուշադրություն են ուզում նորից ձեր ուշադրությունը սևեռել, հատուկ ուշադրություն ենք դարձնելու երիտասարդ կադրերին։ Մեծ ասացած կա, էլի, մի տնից չենք մի հավի։ Բոլորս էլ, որ նայենք մեր ընտանիքներում, մեր հարազատների ընտանիքներում ունենք, երիտասարդները գյուղից ձգտում են գնալ քաղաք կամ արտասահման։
Մենք ուզում ենք մեր չափով այդ վիճակը մի քիչ ուղղենք, մի քիչ շտկենք։ Երիտասարդներին ներգրավենք աշխատանքների մեջ, վաստակ ունենան, կարողանան իրանց տուն տեղը չլքեն, իրանց հողը չլքեն։ Եվ շատ կարևոր մաս, ուրեմն որը որ առաջնահերթ ուզում է ձեզ բոլորին, ձեզ հետ միասին մեզ, դա շրջակա միջավայրի վրա հնարավոր ազդեցության հարցն է։ Դա նեղ մասնագիտական գործունեություն է, ոլորտ է, նեղ մասնագիտական ոլորտ է։ Դա անում են մասնագետները, փորձաքննությունը, հաշվարկները եւ եզրակացությունը։ Ուրեմն հենց հիմա այս պահի դրությամբ մեր պատվերով մշակման փուլում է գտնվում շրջակա միջավայրի վրա ազդեցության մասնագիտական հաշվետվությունը։ Այդ հաշվետվությունը նախնական մեր համայնքի, ձեր համայնքի կողմից համաձայնություն ստանալուց հետո ըստ օրենքի ներկայացվում է շրջակա միջավայրի նախարարությանը։ Շրջակա միջավայրի նախարարությունը դա ուղարկելու է համարյա մեր կառավարության կազմի մեջ մտնող բոլոր նախարարություններին։ Ամեն յուրաքանչյուր նախարարություն իր գործունեության, իր իրավասության ոլորտում տալու է գնահատական։ Մասնավորապես առողջապահության նախարարությունը իր մասնագետներով ուսումնասիրի արդյոք ազդեցություն ունենալու է մարդու առողջության վրա։ Կամ քաղաքաշինության կոմիտեը ինչ որ մի շինարարական գործունեություն որ կատարվելու է նորմայի խախտում կա, չկա։ Կամ ասենք մեր այս տարածաշրջանը հարուստ է պատմամշակութային հուշարձաններով ու կոթողներով։ Մշակույթի նախարարությունը պետք է նայի ստուգի ու ասի տարածքում արկա պատմամշակութային կոթողներին, արձաններին, վայրերին որևէ ազդեցություն կարող է ունենալ թե ոչ։ Եվ այդպես մնացած բոլոր նախարարությունները։ Այդ ամբողջ շրջանը դրական անցնելուց հետո ըստ օրենքի պահանջի անցկացվելու է երկրորդ հանրային լսումը, որն անցկացնելու է շրջակա միջավայրի նախարարությունը։ Այսինքն էլի հավաքվելու ենք այս նույն դահլիճում, իրար հետ միասին, բայց արդեն շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչներով, այդ բոլոր ռիսկերը եթե կլինեն, կքննարկվեն ու դրանից հետո արդեն վերջնական մեզ կտան եզրակացություն, մեզ կթույլատրեն, թե թույլ չեն տա։ Պրոցեսը սենց է, այսպես է։ Ուրեմն այսպիսի մի բան ասեմ, մենք այսօր մեր պատկերացումների մեջ բնականաբար, դա նորմալ է, այս մեր գլոբուսի յուրաքանչյուր բնակիչի համար նորմալ է։ Յուրաքանչյուր հարցի նկատմամբ իր ունեցած պատկերացումը մարդը կազմում է նախ իր ապրած կյանքի ընթացքում ձեռք բերված փորձից անձնական եւ աշխարհում գոյություն ունեցող այդ պահի դրությամբ տեխնոլոգիայի գիտության զարգացումից, որից մարդը կարող է տեղյակ լինել կամ չլինել։ Ես ինչի եմ սա ասում։ Մենք շատ ենք զրուցել, հանդիպել ժողովրդի հետ, խոսում ենք։ Անցած կյանքով, անձնական փորձով հենց անունը լսում են ցեմենտ, ժողովրդական խոսք ասում է, եթե ցեմենտ է, ոնց կարող է փոշի չլինել։ Քիչ առաջ էլի հանրային լսում էինք շողակում։ Մի տարեց հորեղբայր ասում է դու հիմա ասում է գերա հնած բան ես ասում, ոնց որ հիմա ինձ ապացուցես, ես որ մտնեմ գոմ, առանց ոտերս կեղտոտելու, ոնց կարող դուրս գա։ Ասում եմ ճիշտ ես ասում։ Կարող է քո գոմը այտենց է, չնեղանաս ասում եմ 100% վիրավորելու համար չեմ ասում։ Բայց հավատա, որ շատ շուտվանից առնվազն 20-ից 25 տարի կան գոմեր, որ ոչ թե մտնում ես ոտը չի կեղտոտվում, չի թրջվում այդ արտաթորանքներից, հոտը չես զգում, որովհետև եւ մասնավորապես Եվրոպան այնպիսի տեխնոլոգիաներ է ստեղծել, որ 500 գլուխ բաղկացած ֆերմա մտնում ես մարդու սպիտակ շորերով սպիտակ դուրս է գալիս։
Եվ նույնը բոլոր ոլորտներում մասնավորապես ցեմենտի արտադրությունը։ Հիմա այդ ցեմենտի ժամանակակից արտադրությունը նաև եկե հասել է մեր մոտ Հայաստան։ Հենց հիմա որպես օրինակ Թալինում, Արագածավանում կա էլի մինի ցեմենտի գործարան ժամանակակից, ճիշտ է, ինքը մեր արտադրողականությունից մոտավորապես 3.4 անգամ ավել է հզորությունը, մերը իրանից 4 անգամ պակաս է, աշխատում է նույն տեխնոլոգիայով, փոշի չի արտադրում, ջուր չունի, ֆիզիկապես չունի, կողքի հիմնական բնակավայրերը եւ այգեգործական տնտեսությունները ինչ որտեղ ցանում են, կլինի կարտոֆիլ, կլինի պոմիդոր, կլինի ցանկացած կաղամ, ուրիշ ինչ-որ միան ցանկացած մթերք, որևէ ազդեցություն չունի, նորմալ վիճակ է։ Շողակնում մեր խոսակցության ժամանակ ուզում եմ նայել այդ երիտասարդը կարող է ստեղալ, մեղուների մասին ասեց, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, ես ուզում եմ ճիշտ հասկանանք ու հարցին հասուն մարդիկ են, գիտակից մոտենալ։ Սա մասնագիտական խոսակցություն է։ Եթե ասում ենք ազդեցություն, դա պետք է տա մասնագետը։ Եթե ասում ենք վնաս, դա հաշվում է մասնագետը։ Եվ դրա համար է համարյա 12 նախարարություն անցնում, որտեղ ամեն մի նախարարության կազմում մեծ ինստիտուտներ են աշխատում այս հարցի վրա։ Ու մանավանդ այսօրվա պայմաններում ես ուզում եմ շեշտել, որ մեր այսօրվա իշխանությունները ինչքան խիստ քաղաքականություն են վարում, հատկապես արտադրությունների նկատմամբ, որոնք կարող են որևէ կերպ ազդեցություն ունենալ մեր բնության վրա։ Մեր բնությունը առանց էլ տեսնում եք, այդքան բարվոք վիճակում չի։ Մեր սարերը, ձորերը փոշոտվում է, տարբեր ջրերն են կեղտոտվում։ Մենք հիմա ուզում ենք այնպիսի մի տեխնոլոգիա անենք մեր հարազատ հողի վրա, որ ոչ փոշի է տալիս, ոչ ջուր ունի, վնաս 100%-անոց իդեալական չի լինում, մասնագետների տված նախնական գնահատականով, որտեղ վերջնական գնահատականը դա շմակ եզրակացությունն է, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատականը։ 99.999%-ով անվնաս է։ Այսօր աշխարհը հասել է դրան։ Տեղական արտադրություն չի սա սարքավորումների իմաստով։ Տեխնոլոգիան բերվել է Չինաստանից, սարքավորումները պատվիրվել են Չինաստանում։ Մենք ուզում ենք, որ մեր հողու ջրի վրա, մեր հարազատ հողու ջրի վրա ունենանք մի արտադրություն, որտեղ մարդիկ հաճույքով կան աշխատեն, մաքուր մտնեն, մաքուր դուրս գան, իրենց աշխատավարձը ստանան, գնան տուն ու վստահ համոզված լինեն, որ իրենց սեփական հողամասն, որ գտնվում է 10, 30, 40, 50 մետրի վրա, որևէ վնաս այդ արտադրությունից չի կրում։ Իսկ ինչու փոշի չի արտադրում, որովհետև թե հումքի բերելու պրոցեսը, թե տեղավորելու 4 հումք աղում է թակ կաղապարների մեջ, ստանում է վերջնական արտադրանքը։ Թակ խողովակներով լցվում է սիլոսները, բաց թողումը տեղի ունենում ցեմենտատարներով, ցեմենտավոզներով, այսպես ասած, խողովակները թակ են ձգ։ Այսօր չինացի, եվրոպացի կամ այլ պետություններ հասել են ու արդեն շուտվանից այդ տեխնոլոգիաներն ունեն։ Հիմա մենք ուզում ենք այդ լավը բերենք մեր մոտ է լինի։ Ու օրինակը, որ ասեցի, հենց հիմա Արագածավանում որ կա, մեր ղեկավարությունը ասել է, պատրաստ են, շատ կուզենային, որ դուք ձեր համայնքից ցանկացողներ լինեն ավտոբուսով իրար հետ միասին գնան, ձեր աչքով տեսեք այդ արտադրությունը, կողքի բնակիչների հետ, ժողովրդի հետ խոսեք, տեսնեք ինչ է ասում ժողովուրդը, որ դուք էլ համոզվեք, որ այս ծրագիրը, որ մենք բերում ենք, ամեն տարի, ամեն բառի համար մենք պատասխան ենք տալու։ Այսքան նկարահանում է կատարվում, արձանագրություն է կազմվելու, որը հետագայում չի կատարվելու, սկսած ժողովրդական վերահսկողությունից,
Հասարակական կազմակերպություն ունենք, դուք եք չէ ներկայացիչը, հասարակական կազմակերպություններից շարունակելով մինչև տեղական համայնքը, ապարան խոշորացած համայնքը, բոլորի առջև մենք պատասխան ենք տալու։ Մենք գիտակցում ենք վերցնել, որովհետև ուզում ենք մեր հող ու ջրի վրա աշխարհի ժամանակակից արդիական տեխնոլոգիայով ունենանք արտադրություն, ներգրավենք տեղական բնակչությունից աշխատողներ, որով կնպաստենք, որ տեղացին կմնա իր հողի վրա, իր տան մեջ, իր օջախի մեջ։ Հիմա մենք այսօր անցկացնում ենք այս լսումը, ես ձեզ sense կարճ համառոտ ներկայացրեցի, խնդրեմ, եթե հարցեր կլինի, տվեք, կպատասխանենք մեծ սիրով, որ վերջում ձեր կարծիքը դուք արտահայտեք, մենք եկել ենք իմանալ ձեր կարծիքը դուք ինչ եք ասելու այս մեր նախագծի վերաբերյալ։ Խնդրեմ, համեցեք։ Դուք նշեցիք, որ համայնքին տնտելու այդ ձեր արտադրության ծենին տարիքա արժեքար կարգով։ Դուք ստեղ ունեիք տեխնաբլոգից է, որ իրեք պրոստեսակի բլոգ էր արտադրում։ Վաճառումներ հասարակության մեր համայնքին ավելի ցանկ հասել առանցել կողքի խանութների կամ մյուս դերերի։ Այդ ինչպես մենք հավատանք այդքան բանից հետո, որ այս համայնքին տավեք ալկոհոլի պայմանները ցտեն։ Դա սուտ է, սուտ։ Հարգելիս, շատ շնորհակալություն։ Ուրեմն sense բան ասել, ով է եղել այդ գնորդը, որ շուկայական գնից թամ գնով գնել է։ Դա եղել է ֆիզիկական անձ, թե եղել է համայնքը։ Ես անմիջապես ես եմ գնել։ Ես գնել եմ այդտեղից 152 դրամ, բայց ուշները վաճառել ավելի էժան։ Հնարավոր Հիմա դեռ ցեխը տեղափոխել եք Աբովյան, այնտեղ ավելի էժան է դառել, ավելի էժան։ Այնտեղ 140 դրամով ավելի բրուտը վաճառել։ հնարավոր է, ով որ գնել է, իրեն հրավիրենք, մի հատ հասկանանք այդ երբ է եղել, որ ժամկետի։ Իրոք է, խնդրում եմ, մի հատ խնդրում եմ, ես հարցը որ տալիս եմ, ես խնդրում եմ իմ պատասխանը պիտի ջան, լսեք, ես բոլոր հարցերի պատասխանը։ Կանձավ գնել է եւ Շատ Ես գնել ժամկետը բոլորը գնել են, ասեմ ինչի այդ պահին գինը ճշտենք ձեզ ասենք։ ոնց է պահին։ Ուրեմն դուք ասում եք սուտ եք ասում, խնդրում եմ այդպես արտահայտություն։ Դե որովհետև Մենք տարիքներս մենք որ դոնե մի փոքր 10 դրամ կամ 15 դրամ, որ ավելի էժան, որ համայնքի գյուղացիներին մեր համայնքի մարդկանց, որոնք գնորդ էին, որ առնեին 15 դրամով էժան, բայց ավելի բարձր գնով, ինչ որ գնով վաճառում էին, Պողոսին նենց էլ Պետրոսին վաճառեցին։ Որ ընդամենը ինչքան է 50 մետր է, ստից զավոդ հասնելը կամ 500 մետր է։ շատ լավ, ես ձեզ ասում եմ, եթե ցանկացած հարց ասում եք, եկեք կոնկրետ խոսենք։ Եթե կկարողանանք հիշել, դուք եք եթե Ես անցած տարի գնել եմ 190 դրամով 10 բլոկ։ Անցած տարի այդ զավոդը գոյություն չի ունեցել, թե եք սուտ խոսում։ Ոչ չի ունեցել։ Դե ուղղորդված եկել եք ստե ինչ որ պրովոկացիոն բաներ եք անում։ Պրովոկացիոն Ես եմ գնել Հավանջ 2 տարի այդ գործարանը գոյություն չունի, դեռ ինչի մասն է խոսքը ժողովուրդ ջան։ Հետո ստե դուք ինձանից լավ գիտեք, բնակիչներ եք, ստե եկել ձմերը քանի ամիս արնեմ, ստե սուշիկեն ավելի շատ են վառում, քան Աբովյանն են վառում։ Դրաման ինքնարժեք գործում, ցավ տանը, մնաց չի որ անձնավորած ես փանդավի ինձ այժմ։ Հիմա ես հարցնեցի կարող հարցի պատասխանել։ խնդրում Արտոնյալ պայման չի կարա լինի առաջին հերթին։ Չի կարա լինի։ Ինչ ծախսել, այդ ցավ ամեն ինչը հաշվի առած։ Ստե լրիվ ամեն ինչը հաշվի առած այն պայմաններով, որ ստե ոչ մի սուր վառարան, ոչ մի բան չի օգտագործելու։ Եղանակը մեզ արդեն չի խանգարում։ Դրա համար մենք այդ ամեն հաշվարկները արել ենք։ Այդ ժամանակ մենք դրա հաշվարկը չունենք, որ կլիմայներ ծանոթ չէին, որ ստե հոկտեմբերից մինչև մայիսի վերջ մենք վառարան ենք վառելու։ Դրա համար բելոկի ինքնարժեքը շատ բարձր է եղել։ Ոչ թե մենք գերշահույթ ենք ունեցել, գերշահույթ ենք ճանաչել, դրա համար մենք վարձակալել ենք X կազմակ ներողություն եք, մենք վարձակալել ենք X կազմակերպությունից հողատարած ավելի ձեռատալիս, այնտեղ 2-3 ամիս են վառարան վառում, ստե 5-6 ամիս 7 ամիս։
Հիմա ես ասեմ նույնը վերաբերի ցենետին, այնտեղ ավելի քիչ ծախսով դուք կանեք, ցենետը կմշակեք, քան ստեղ, տարեքներ։ Իմ սեփական տարածքն է սա։ Քո սեփական տարածքն է, մենք համաձայն մենք չենք համաձայնել, համաձայնություն չենք։ Այդ հարցի մի կողմն է, համաձայնեք թե չէ, դա լրիվ հարցի մի կողմն է, խնդիր չի, դա այդ համաձայնությունը հետո կտանա։ Անիկար սեփականություն քանդում է, քանդում է, ինքնարժեք չունի, կործանվել է, վերջացել է, հիմա էլ արդեն դա զավթը տարել է։ Երկրորդ, ձեր կազմակերպությունը նշեցիք կենտրոնի, ճիշտ արտադրումի իմ խմելու ջրի հաշվին, ես ջուր չունեի, երրորդ ջուրի դու կենտրոնի արտադրում։ Դու ոնց կարաս բարեգործություն ես ամայքի։ Դուք դու իմ իրեն խմելու ջուրի կրել։ Պրյամը, պար։ Դու ոնց կարաս բարեգործություն։ Կարաս դի պար օրինակ ասած ինչ փաստաթուղթն է երաշի, որ այդ ցեմենտի գործարանը գնաց չէ։ Քանի փաստաթուղթն ստորագրած երաշի կողմ։ Անձնականն ըստ է հիմնադրությունն է, ձեր կազմակերպությունը ստորագրել։ Չեք խափում ժողովուրդ։ Ես լսում եմ դեռ շատ։ Ահա, դեռ դեպի կողմի կոնկրետ պատասխան։ Առաջին ինչի մա եթե դու ներդրում ունի համայնքի խմիչի ջրոցի կդեր կենտրոնի կարգադրում առաջ։ Երկրորդ երաշխիքներ ինչ ունեք դուք։ Գյուղապետ, քաղաքապետ, դուք ձեր հիմնարար ղեկավարողը ստորագրելու։ Գնացի դեպի մոհա փոխադրելի մոհամասը դնում է պարամետր։ Ես այդ օգնություն կամ չեմ։ Ես չեմ գնում դու գեշարությունն է, ես այլ աշխատանքանեմ ու բանի կստա։ Սամփնյա որ ճիշտ պատասխան է ժողովրդի։ Պետք չի խախտել։ Իսկ ինչ մնում է փայատը, ես փայատել եմ։ Մեր ընկերոջ ասեմ, դակմենները կեղտը, ոչինչ, ժամանակը դու հետ Դարձել դիմի դատա։ Ահա դու ես, ահա ինձ։ Ժողովուրդ ջան, մի հատ բան պաշտպանում էլի։ Եկեք նախ մեզ հայ ենք, բոլորս ստեղ հայ ենք, մենք բոլորս հիմա ստեղ հայ ենք։ Ու հային վայել ձևով զրուցենք իրար հետ էլի։ Սուտ խոսալ, խաբել, կեղծել, էս անել, այդտենց արտահայտություններ խնդրում եմ չանեք։ Հաստատի կոնկրետ ջրիմար պատասխան։ Պատասխանում եմ, որ դուսամերը ջրով հա, պատասխանում եմ։ Դիպի պատասխան ժողովուրդի Չէ, հարցը կոնկրետ դուք եք տվել, ձեզ են պատասխանում։ Այդ ջրի հետ կապված, եթե խնդիր եղել է, անձնական ձեր կամ ջրի հետ կապված խնդիր չի եղել, ուրեմն տարածքի հետ կապված ջրի խնդիր է եղել։ Այսինքն ձեր ասածից ինչ է դուրս գալի։ Թշնամանական մի հատ կազմակերպություն է, եկել ենք ընդ ինչ-որ որ ձեր կարծիքին դեմ արտադրություն ենք դրել, մեր համար երբ ուզեցել ենք ջուր կտրել ձեզանից, ձեզ վնաս ենք տվել, չգիտեմ, էլ ինչ վնասներ ենք տվել։ Հիմա երևի իրար հետևից երևի ինչ-որ վնասների ցուցակ կասեք։ Գայր արտադրության դրությունն է։ Չէ, դասել 4 դարի տրամադրվածություն։ Որոր դարի ավրով, ուներ ջրեք երեքա, ինչի մար դու ջուր չունեմ, Պատասխանս ինչ եմ վերջ լսեք, դուք որ հարցը տվեցիք, ես ինչ եմ վերջ սուսուտ լսեցի։ Իսկ ինչ վերաբերում է, ինչ երաշխիք կտան, որ չի ազդելու, ով է ստորագրում, հարցնում եք, դուք եք ստորագրում, ով է ստորագրում։ Ես մանրամասը այն ամենավերջում շրջակա միջավայրի վրա ազդեցության հատվածում ասեցի 12 նախարարություն է անցնելու իրենց ինստիտուտներով վերջի խոսքը ասելու է ազդել չազդելու շրջակա միջավայրի նախարարությունը, որը ունի հատուկ այդ հարցերով զբաղվող ՊՕԱ, կոչվում է շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական ՊՕԱ, պետական ոչ առևտրային կազմակերպություն։ Ընդդեմ կստացեն այս հարցի մասնագետները հաշվում են, ջնջում են, գծում են, ջնջում են, հաշվում են ու իրենք ընդհանրապես ցանկացած նախագծին վատ իմաստով չեմ ասում։ Դեմ են տրամադրված, նորից եմ ասում, ըմբռնում չլինի։ Ամեն մանրուքի վրա ասում են բացատրի, հիմնավորի, ապացուցի։ Էսին է չի, եկա ինչ-որ ես ձեր առաջ մի 15 րոպե խոսացի ու մենք գնացինք ու սկսեցինք ընդ ինչ-որ բաներ անել։ Համայնքի ղեկավարությունն է նստած, հասարակական կազմակերպությունից են ներկա, վերջը այսօր կառավարությունը
տեսնում եք, խոշոր տնտեսվարողների միջին փոքր կապ չունի ով է։ Վնաս է տալի, տեսնում եք, օրենքի ամբողջ խստությամբ կիրառում է բոլոր միջոցները։ Ընդհանուր մինչև այնքան է վնաս կրում սեփականատերը, որ ստիպված փակում է։ Հիմա եթե վնաս է տալի, հա, կարող է տենց լինի։ Դա բիզնեսի ռիսկերից է։ Բիզնեսը տենց է, բիզնեսը ռիսկային գործունեություն է։ Այդ ձեր ասած երաշխիքը դուք կլսեք իրավասու մարմնի շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչների կողմից մեր երկրորդ լսումների ժամանակ։ Այս լսումների process-ը բաղկացած է երկու լսումից։ Հիմա առաջին լսումն է, հետո երբ որ կանցնի նախարարություններով։ Շրջակա միջավայրի նախարարությունը էլի ես ասեցի էլի նորից կրկնեմ։ Իրար հետ էլի միասին այս նույն դահլիճում կհավաքվեն, կանցկացնեն իրենք, արդեն էլ ինձ չեն ձայնը տալու կամ մեր տնօրենին կամ սեփականատիրոջը, արդեն իրենք են խոսալու, ասել են դուք ձերն ասել եք, հիմա մենք ենք խոսում, ուրեմն ձեր էսա, սենց է, ընդունելի է կամ ընդունելի չի, վտանգավոր է կամ վտանգավոր չի, մասնագետը պետք է ասի, օրենքով, այսինքն հատիկ, այդ կարգը որոշված է։ Ու թակում որևէ գործունեություն չի արվում, դրա համար էլ լսումը կոչվում է հանրային։ Ես պատասխանեցի դրա հարցին։ Ինչ չէ տալու, դուք դենակ դեպք չեք, դուք ասում եք կոնկրետ դեր խոսում, Ուրեմն Խաչատրյան Գերան Հենրիկի ծնվել են 1964 թվականին օգոստոսի 15-ին։ Բնակվում են ներկապային Կոտայքի մարզ, գյուղ նոր գյուղում։ Հեռախոսից համաներ կտամ։ Մինչև իմ երբ որ պահը ցանկացած ժամ, վայրկյան, օր, պատրաստ է հեռախոսից կտամ։ Եթե ընդեր մի բան այնպես եղավ, որ այս ասացի շրջանակներից դուրս կլինի, օրենքով սահմանված պատժից բացի, ես պատրաստ եմ գամ ձեր առաջ մարդկային պատասխանատվություն։ Հիմա դուք ասում եք իմ խոսքն է ձեր համար կարևոր, ես էլ իմ խոսքի համար ես պատասխանատվությունը վերցնում եմ անձնական իմ վրա։ Չէ, հիմա ես եմ ներկայացնում իմ կազմակերպությունը։ Ես իմ տվյալներն ասեցի, հիմա հեռախոս համարում ասել։ Ցանկացած ժամանակ հենց մի բան եղավ, կարող եք զանգել, ասել Երան ջան, սենց բան եղավ։ Դե խնդրում եմ արի պատասխան։ Ես նկատի դեր առաջ այդ պատասխանատվությունը ես պատրաստ եմ։ Նա հարց տանել է։ Համեցեք։ Դուք ասում եք, դուք ձեր վերանով ասացիք, որ ցեմենտի գործարան մարդիկ լսում են, արդեն ինքնին բանում հայրան, չէ՞։ Շատ ճիշտ է։ Հիմա որ այս տարածքում ցեմենտի գործարան լինի, անձամբ դուք այդ հողատարած տեղ չեք լինի, որովհետև այդ ամեն մեկին չես կարող բացատրել այս նույնը հանրային հաղորդումներ կազմակերպել, որ մարդկանց բացատրես, որ ստեղ ցեմենտի գործարանա, փակ է, մինի է, եթե մինի է, Հայաստանում կան լիքը տարածքներ, շատ տարածքներ, որտեղ որ բնությունը սակավ է, ջուր չկա, ինչ-որ բան չկա, մանավանդ որ դուք ձեր գործում ջուր չեք օգտագործում, ուստեղ ջրի խնդիր կա։ Դուք եթե ուզենաք այդ տարածքը տաքացնեք, դուք արդեն էլի այս գյուղը ջուր չի ունենալու։ Երկրորդ էս գյուղի հողի գները ինքնին իջնելու է։ Ու ես վստահ չեմ, որ այս վերահսկողությունը լինելու է, որ դուք ժամանակ տա ժամանակ այդ ֆիլտրները փոխեք։ Մեկ էլ մի հարց էլ, դες որտեղից այդ վստահությունը, որ այս գործարանը կհիմնվի, որտեղ մենք գյուղում ենք ապրում ու տեսնում ենք, որ սարքավորումներ են տեղադրվում գալիս։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, ուրեմն տեսեք։ Հողերի որակը, որ կվատանա, դու կոնկրետ ինձ կարող եք ասել, ինչի հետևանքով կվատանա։ Հողի որակը ինչից է վատանում։ Մինչև որակը ես ասացի, որ հողերի գինը ավտոմատիկ օրինակ ես դա գործունեություն եմ ծավալում, իմը փակ տարածք կա, ես կարող ֆիլտրներ դրեմ, աշխատեմ, ինձ վնաս չի, բայց վնասը ընդհանուր այս հողի արժեքի։ Ինքը եթե ուզում եք կարող եք էլի այդ փորձակնություններ գնալու է, այս տարածքը համարվում է իրանով էկո,
որովհետև տարածքում նման գործառներ չկա։ Հիմա դուք 30 աշխատատեղ ստեղծելու համար այս ամբողջ օրատարածքները, որ մարդը կարող է գնալ լիցենզիա անի, 200 դրամով վաճառի 900 դրամ ու նման փորձ կա Հայաստանում, կողքի յուկոտակի մարզում անում։ Ու այս օրատարածքի ժամանակի ընթացքում գյուղատնտեսությունը կզարգանա ու վստահ եմ, որ այս հողերը այդ ժամանակ այդ 30 հոգանոց գործարանը կխանգարի ամբողջ այս ամենը, որ իրանք կարողանան արտադրություն տալ ու թանկ գնով վաճառել, որպեսզի այս կյանքը բարելավի։ Շատ է, հիմա տեսեք, 30 չի, ես ասացի, 30-ից 60, 30-ը նվազագույնն է, 30-ից 60, դա մեկ, երկրորդը, հողի գների վերաբերյալ, ուրեմն հողի գների թանկանալը, էժանանալը, դա նույնպես ներ մասնագիտական ոլորտ է, որի մասնագետները կոչվում են անշարժ գույքի մասնագետներ։ Ես ինքս անշարժ գույքի մասնագետ չեմ, բայց հողի արժեքի վրա բազմաթիվ գործոններ են, բազմաթիվ, ու ոչ մասնագետ լինելով չես կարող հիմնավորել ինչու պետք է կամ թանկանա, կամ պետք է էժանանա։ Իսկ ինչ վերաբերվում է էկոգոտիին, տեսեք, մենք շատ լավ տեղյակ ենք դրանից, եւ հիմա մեր ծրագրի մեջ այսպիսի մի հատ կոմպոնենտ կա։ Պոլիմերի շենքերի կառուցվածքը դուք գիտեք, քանի շենքից է բաղկացած։ Մենք ներկապային օգտագործելու ենք ընդամենը մեկ շենք։ Բոլոր շենք օգտագործեք, բայց հենց բանավորացրեք, որ ցեմենտ չլինի, բլոկի կառուցվածքը ոչ մի մոդի։ Շատ լավ, հիմա ասեմ ձեզ։ Ուրեմն մենք հիմա օգտագործելու ենք մեկ շենք։ Ծրագիր ունենք, նախնական համաձայնություններ ունենք պոտենցիալ ներդրողների հետ, հաշվի առնելով տարածքի իշխանության, կառավարության, քաղաքականությունը էկոհամակարգ ստեղծելու այս տարածաշրջանում, ծրագիր ունենք անմիջապես գործարանի ներսի կողքի մյուս շինությունները ստեղծել, կազմակերպել, վերածել տուրիստական փոքրիկ հանգրվանի։ Հիմա դուք պատկերացրեք, մեր մասնագետների հաշվարկում նախնական հաշվարկ, վերջնական հաշվարկը, վերջնական գնահատականը շրջակա միջավայրի նախարարությունը կտա ՇՄԱԳ-ի միջոցով։ Տեխնոլոգիան բացատրեցի, փոշու արտանետում չունենք, ջուր չենք օգտագործում, ընդհանրապես արտանետման մասին խոսք չկա, մենք ստեղծում ենք տուրիստական, փոքրիկ մի հատ հանգրվան։ Դուք պատկեր, հիմա թույլ տվեք ասեմ էլի ախր։ Հիմա ես իմ խոսքի մեջ ասեցի, հենց լսում եք ցեմենտ, չի կարող պատահի, որ չլինի։ Ինչու, էդ էլ է հիմնավորված։ Մեր աչքի առաջ ցավոք սրտի, մենք ունենք մի, չգիտեմ, 60-70 տարի առաջ հիմնադրված Արարատ ցեմենտ, Հրազդան ցեմենտ։ Այո, շատ ճիշտ է։ Բայց ես նաև ուրիշ բան ասեցի։ Ժամանակակից աշխարհը արդեն եկել է մեր մոտ թալին, եկեք գնանք նայենք, իրար հետ նայենք, այդ ինչ որ մենք ուզում ենք դնենք, Թալինում հենց հիմա Արագածավան համայնքում գործող տեխնոլոգիայից մեկ սերունդ ավելի զարգացած է։ Այն ինչ որ մենք ուզում ենք դնենք։ Եկեք գնանք իրար հետ նայենք, չեք ուզում գաք նայեք, չեք ուզում ձեր աշխով գաք տեսնենք, մի եկեք, բայց ինձ էլ մի հավատացեք։ Դա մեր հետ մի եկեք, գնացեք դուք մենակ որ նայեք, գնացեք խոսացեք, ֆիլտրի մասին եք ասում։ Սա շուտվանից է արդեն այդ անվտանգության համակարգը աշխատում։ Նախ ասեմ ձեզ, սա հոսքագիծն աշխատելու է ծրագրային ապահովումով։ Մարդու ուզելով չուզելով չի, որ երբ ուզենա ռուբիլնիկ միացնի անջատի։ Ձեր ասացի համար եմ ասում։ Ֆիլտրներից որևէ մեկը սահմանված նորմայից ավել աղտոտվեց, իսկ ֆիլտր, ընդհանուր ֆիլտրի համակարգի մեջ բազմաշերտ ֆիլտրներ է դրած։ Հենց նորմայից ավել ինքը աղտոտվեց, մարդը չի կանգնացնում։ Ծրագիրը միանգամից ձայնային բարձր ազդանշան է տալիս եւ ամբողջ հոսքագիծը անջատում է։ Ու չի միացնում ծրագիրը, մինչև այդ ֆիլտրը չփոխես։
Հիմա եթե մենք այնքան, ասենք, ինքներս մեզ տնտեսապես թշնամի լինենք, որ մի օր, երկու օր, երեք օր այդ ֆիլտրին տիրություն չանենք, չփոխենք, 3 օր մեր գործարանը արտադրամասը չի աշխատում։ Մենք ենք վնասը կրելու։ Այսինքն մեր ուզելով չի։ Մեր ուզելով։ Ձեր ցավը կանեմ, եկեք գնանք նայենք, ինձ մի հավատացեք, եկեք գնանք Արագածավան նայենք։ Կողքի ժողովրդին հարցրեք, եկեք կողքի ժողովրդին հարցրեք, մի հատ փոշի գալիս է ձեր կաղամբի, կարտոֆիլի, պամիդորի վրա գալիս է մի հատ։ Ինձ մի հավատացեք, եկեք գնացեք, ուզում եք իրար հետ գնանք, ուզում եք դուք ձեզնով գնացեք։ Կա, արդեն մեր հողի վրա կա, եկեք գնացեք, տեսեք, հարցրեք։ Դանելի է ստացել։ Կարեն ջան, ոնց նայում են ցենց երկարացնում են թալին բերենք, ստե դանելի շմեկ չկա։ 200 ստորագրություն կա այս ջուրից որ դեմ է, ստե ժողովրդի մի մասն է։ Մենք ուղղակի մենք լսեինք, գնայինք ինչ է կասում։ Գործարանի տարածքը դա եղել է Երնջատապի 78-ին միացյալ ջուղեր էր այս ջուղը։ Հիմա հետագայում որ սամ բանն էր, քարտեզների ուղումները կատարվել, գործարանը անցել է շողակում։ Դու գնանք ասում որ ջուր չենք օգտագործում։ Մենք ջրի լուրջ խնդիր ունենք։ Եթե չեք օգտագործում, ես այս ժողովրդի դեմ ձեզ խոսք եմ տալիս, որ հենց հիմա վենտիլը քայլում ջրի։ Արտը խմելու ջուր կա։ Խմելու ջուրն անդե։ Ուրիշ ջուր չունեն մենք։ Աշխատողների համար խմելու ջուր կտա, արտադրության համար փոխի։ Ախորը լավ գիտեն, որովհետև մենք ջուր չունենք, խմբելու ջուր էլ չունենք, հավատացեք, մեր երկու ջուրի մեջ հազար մեզումա, որ մենք խմբելու ջուր չունենք, մեր երկու ջուրի մեջ։ Ուրիշ բան է, լեզ ջողը եթե համաձայնությունը տա, ջողը եթե համաձայնությունը տա, ուրիշ բան է, մտածենք, որտեղ ջուր բերենք, ձեզ էլ է ջուր բերենք, ես էլ է ջուր բերենք, ես հասկանում եմ։ Կամ աշխատել է, նա մեր ախվերը լավ գիտի, աշխատել է, մի օր նա մի օր ջուղի կողմից, Երնջատապի բնակչության կողմից, մի հատ խոսել չէր։ Սակավ ջրուով, շեմիձեով յոլա ենք գնալ։ Մենք էլ իրանք են, ներքի որ իրանք ունենք։ Բերեք ինչ կա, պարզ ասենք ժողովրդին, ոչ թե գնանք թալի, թալիցին գա Երնջատապ, մենք ինչ ենք գտում թալին։ Մենք ես ջուղացի ենք, մենք ապրում ենք ես ջուղում, մեր հողուջուրը ստե է, մենք ստենք 200 հոգու ստորագրություն սեղանի վրա դրված է, շատ վաղուց, դեմ է։ Հիմա խնդրում եմ թողեն ժողովրդին, ժողովրդը էլի բան ասողներ կա, թող բոլորն էլ արտահայտվեն, իրաց կարծիքը հայտնել, թե չէ որ սենց գլի, այսօր ֆիլտր այսօր փոխենք, եթե ձեր բիզնեսն է հիմա ֆիլտր այսօր փոխեք, վաղը փոխեք, եթե ինչ կապ ունի ջուղի հետ, ես դա բան չեմ տենում դեսել, լուրջ, կոնկրետ, խոսա Ջորջ ջան, բան ունեք ասելու, ելեք անեք ասել։ Այդ նախարարություններն է որոշում։ Մենք ունենք շատ մաքուր օդ, նուցում, ջուր, մենք չենք ուզում օտավնալ։ Դուք խոսեցիք տուրիզմի մասին։ Տուրիզմը կզարգանային դեպքում, երբ որ մաքուր մնա մեր անտառը, մաքուր մնա մեր ջուրը, մաքուր մնա մեր բնությունը, մենք ուզում ենք, որ ամեն ինչ մաքուր լինի։ Ես ձեզ անկեղծ ասեմ, երբ մենք 15 տարի ինչ ունենք, չունենք, դրել եք այգու վրա մշակել ենք։ Դուք ուզում եք մի 10 տարվա ընթացքում մեր այգի չորացնել։ Ես մեր դուքից մինչ
ասեցի մեր բլոկի արտադրությունը տարել է Աբովյան։ Ինչ անենք, ձեր գյուղից հանեք երեք չունենալու սա։ Հասը չեք ուզի ձեր գյուղից հանեք։ Հայք, հա, ունեցեք հանեք կոնսերվատորի դասախոս, դոցենտ, արվեստիկացիա։ Ինչ նախ այսպիսի մի քանի բանով անդրադառնալ թեմային լսեցի։ Նախ ներողություն արձանագրելու համար երևույթ է։ Այստեղ հնչեց ինչ-որ արդեն գործիքները, այն ինչ-որ ստանոքներ են տեղադրվում, արդեն տեղադրման պրոցես է։ Ինչպես հարցը կա որ ինչ-որ գործիքներ են տեղադրվում, բան չէ։ Ինչ է դրան անդրադառնում, խնդրում եմ նստեք ելի, խոսքս։ Ես ես կլսեմ արդյունքում։ Հա, ամենաառաջինը մարդկայնորեն որպես Հայաստան Հանրապետության բնակիչ, այս գյուղի բնակիչ, շնորհակալություն ձեր ձեռներեցության, գործունեության համար, գործարար գործունեության համար, որը շատ գովելի է։ Ես ինքս հայկական արտադրության ապրանքների հանդեպ շատ նախանձախնդիր եմ, ու նախընտրում ավելի շատ դա, քան թե այլ երկրների, մանավանդ թուրքական եւ այլ ապրանքները, որ ներմուծվում են։ Իմ հայ արտադրողի ապրանքը լավ թե վատ իմ համար ամենակարևորն է։ Այս առաջինը։ Հաջորդ հանգամանքն է, որ գործարանը եղել է, գործել է, մենք ուրախացանք, հիշում ենք, որ այստեղ սկսեց քարի արտադրություն կամ ինչ-որ բան, շատ լավ է, ոգևորված էի, այո, խնդիր չկա, ժողովուրդը պատրաստ էր, անգամ մեկը մեկին ասում են պատասխան են, այսինքն այն որ կար ժամանակին ավերակ էր դառնում, սկսեց գործել, ուրախացան որպես, գնահատեցին, որ արտադրություն է, հրաշալի։ Հիմա հարցը եկել հասել է այս թեմային, ուրեմն այդ հարցը որ տվեցի, թե ինչ-որ բույք է բերվում, թե չի բերվում արդեն, եսի կախված եմ մի ուրիշ հարցից։ Նախ, այս պահի դրությամբ դուք դեռ չունեք շրջակա միջավայրի տված եզրակացությունը, որը պետք է անցնի դեռ պետք է անցնի որոշ ինստանցիաներով, նախարարություններով եւ այլն։ Եթե չկա դա, դուք այսօր արդեն մեզ առաջարկում եք շատ գայթակղիչ տարբերակներ, որը պետք է մենք տարվենք դրանով, աշխատավարձի չափ եք գնում, ես ինքս դասախոս մարդ գիտությունների տեխնացու եմ, դոցենտ ստանում 130,000, ես կգամ այդ գործանոք աշխատեմ։ 400 թողեմ գիտություն, մանկավարժություն, թողեմ կգամ, ներողություն։ 130, լավ, օքեյ, հրաշալի է, դուք ունեք այդ արտադրություն, դե այսօր գիտություն մշակույթ։ Ինչ մասի։ Անկրթական համակարգի երևոնցանություն, այդ առանցին թեմա։ Լավ, հիմա դուք արդեն թվում եք շատ գայթակղիչ բաներ, որ հասկանում են աշխատավարձ, տուրիզմի զարգացում, ճաշարան, խոհանոց եւ այլն։ Նման տեսակի թվարկումները ինձ թվում է պետք է լիներ հետո, երբ որ կլինեն շրջակա նախարարության վերջնական կայացած որոշումը եւ կներկայացնենք ու ժողովուրդը արդեն ըստ այդ փաստի կխոսեր։ Հաջորդը, դուք ասում եք, որ կա ինչ տեղը տեղադրված, ինչ տեղը տեղադրված, ասում եք 21-րդ դարն, հա, 21-րդ դարն շատ հաճախ այսօրվա դրությամբ եթե առաջարկ արվում, որպեսզի ժողովուրդը ծանոթանա ինչ որ մի արդյունաբերության, ինչ որ մի գործունեության, նախ հնարավոր է այս ժամանակաշրջանում կատարել նման տեսակի արդեն գործող համակարգի տեսանկարահանվող, ձայնագրվող, պատրաստված որևիցե մի տեսանյութ մանրամասը վերլուծվածությամբ, մասնագետների, որը մասնագետների դիրքում հարց, այո, մասնագետների վերլուծած կարծիքների արտահայտման տեսանյութ, դա բարդ բան չի 21-րդ դարն է։ Ես ինքս իմ մասնագիտության բերումով եղել է, որ նման ինչ-որ ռեպորտաժների մեջ ունեցել եմ մասնակցություն, նաև հանրային ռադիոյից ելնելով դիվից պատրաստվել է։ Պատրաստեք այդ տեսանյութը արտադրության հոսքային պրոցեսն է, վերջնարդյունքն է, սկիզբն է եւ թվարկել այս դեպքում արդեն նրա հաջողությունները, նրա առավելությունները, նրա տարբերությունները հների հետ եւ ամենակարևորը նրա բացասական կետերը, օրինակ
ապտեկայում որ դեղ ենք վերցնում, թվարկածը թե ինչն է առողջացնում եւ մանավանդ, ասենք պարտադիր բան է, հետ դրված է, ինչի վրա է ասում, ինչ վնասակար բան կան, ումա հակացուցված։ Որն է այս ամեն ինչի մեջ այդ հակացությունները, որն է սրա բացասական բաժինը, եթե այսքան դրականը թվարկում եք ու մենակ որն է սա, այս էլ իր հերթին, եւ հաջորդը, վերադառնալով բնակլիմայական պայմաններին, ինչ արտադրություններ որ լինի այստեղ բացի նշվածից, վստահ եմ բոլորն են կաջակցեն, սրտով կողք կլինեն ու վստահ կլինեն, որ այդ ամեն ինչը կգոհացնի, եթե դա չի ազդում էկոլոգիական վիճակին, մանավանդ եթե նայում եք, գյուղը ինքը գտնվում է թասիկի մեջ, Արագածից, այս բանի, Սերների, Արալեռի, ինքը թասիկի մեջ է, եթե ուշադրություն դարձրեք, Արալեռան մյուս կողմերը դատարկ է, քյոսա, կան չկա, անտառային հատվածը միայն այս մասում է, որտեղ այստեղ քիչ թե շատ կլիմար, այսպես դեպի, չասեմ, բարձր լեռնենք, բայց ամենապես լեռնենք, այս թասիկի մեջ է, ինչ եղավ մնալու այստեղ, ինչ եղավ քամին այդ սկվազնյակայի այդ բանը չկա, ու բան լինի, մնալու այստեղ սա շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է էկոլոգիայի առումով, մենք էլ ներողություն ունենք, թե տուրիզմը զավոդով զարգանալու է, ներողություն մի քիչ մանիպուլացիա բան են Չէ, գոհանանով չէ։ Չէ, որ ասում եք այլ շենքերի մեջ բան են։ Որպես տարածքի էկո ծրագրի մի հատ փոքրիկ կետ բաղադրի, ճյուղակի, Բաղադրի տարածքի հետ կապված։ Ինչքան դա չի ես շահակնում, ներողություն որևէ գյուղում, սա արդեն մենք այդ կապված չի։ Okay, այս միտքը արդեն մենք հասիկ այսօր մենք գյուղի բնակիչներով, տարբեր թե հարազատներով, բարեկամներով, ընկերներով, ես հիշում եմ Հրաչ մի շատ կարևոր խոսք ուներ, ասել ունեց ազդել էր դրեց, ասում եմ գյուղի մեջ մի լույս էր վառվեց, մի լամպուշկա էր վառվեց այս երջանիկի։ Այսքան ժամանակ, որքանով որ արդեն ես էստեղ եմ իմ բարեկամները վաղուց մանկուցել էստեղ, այսօր որ մի մարդ գալիս է գյուղում, ինչ որ մի բան ձեռք է բերում հողատարածք ապրելու, երջանկանում են, որտեղ տեսնում եք, որ գյուղը համախմբում է, գյուղը մեծանում է, գյուղը շատանում է, գյուղը լցվում է, բնակիչը ավելանում է եւ առաջին նախապայմանը հենց էկոլոգիական մաքրությունն է, որ գալիս է։ Եվ մենք ունենք շատ մեծ վտանգ ու վախ ու դա կարող որ գյուղը կարող է բնակությունից, որ ասում են հայաթափվի, բարձր մեր գյուղից է, բնակությունը արտագաղթի ստեղից։ Դա հնարավոր է։ Ու իմացողներ եղբայրը շատ լավ ընդգծեց։ Իմանալով թեկուզ այդ մի բառը, այդ ֆրազան, ցեմենտ Ինքը չի նայել, հասկանում եք, դուք ամեն օր չեք բացատրել, որ գիտեք, եղբայր ինքը սենց արդյունավետ է, այս այնա, մենք չենք արել այդ մարդը, լսեց ցեմենտ վերջ հեռագն։ Իմացավ ցեմենտ այստեղ չի կարող հանգստանալ։ Կապ չունի, որտեղ ինքը կարող է չի տիրապետում գիտատեխնիկական այն ձեռքբերումներին, որ առաջարկվում մենք չենք արել մարդկանց եւ դուք էլ չեք կարող հատ մարդու մտքի մեջ բացատրել, թե գիտեք ինքը նոր տեսական, նոր արտադրություն է 21-րդ արդեն եւ խուսափել են գյուղ գալուց եւ կարող է ինչ որտեղ իրոք գյուղը բնակչությունից արդեն բան արտագաղթի գյուղից եւ տարածաշրջանից կրկնում թասիկի մեջ է այս գյուղը էկոլոգիապես առումով եւ նաեւ մանավանդ չկա դեռ այդ շրջակա միջավայրի ուսումնասիրությունների ու բանը եզրակացության փաստաթղթերը ներողություն շնորհակալություն ուշադրության համար անձամբ ես որպես գյուղի բնակիչ որ գալիս եմ այստեղ ապրում եմ գալիս իմ հարազատներն են ես ինքս դեմ եմ ներողություն վերեք ուրիշ արտադրություն ուրիշ լավ բան բոլորս լծվենք այդ գործը դառնանք ձեզ աջակից ամեն ձև աջակցենք ու հնարավոր է որպես արտադրող մարդիկ որպես Հայաստանի ոնց ասեմ գործարար մարդիկ կունենաք շատ լավ գաղափարներ վերեք այստեղ մենք էլ ձեզ օգնենք ու թող դա կայանա ու վստահ եմ գյուղն էլ ողջ կլինի որ այդպես լինի ու լինի հայկական ինչ որ մի արտադրում բայց ոչ ներողություն ոչ էս տարբերակ էս գյուղ Շրջակա միջավայրի կոմիտեի հետ կապված պատասխանի հետ կապված հարցի պատասխանը շրջակա միջավայրի կոմիտեն իր ուսումնասիրությունները իր պատասխանները ներկայացնում է ըստ փուլերի այսինքն օրենքով սահմանված կարգով մենք պետք է ամեն առաջին հանրայնություն իրականացնենք դրանից հետո արդեն շրջակա միջավայրի կոմիտեն սկսի իր գործողությունները դրան ձեր կա մեզնից կապված չի
մեր կազմակերպությունը իրականացրել է մի քանի ուսումնասիրություններ, որից ելնելով մենք հասկացել ենք արտանետում, շրջակա միջավայրի աղտոտում կարող ենք ունենալ, չենք կարող ունենալ։ Հարցս ինչն է։ Ուրեմն մենք ժամանակ առաջ ունեցել ենք ստեղ քարի արտադրություն, բոլորը գիտեք։ Այդ քարի արտադրության չորանոցը, որ աշխատել է, այդ չորանոցը ավելի շատ աղտոտում է տվել, քան թե այս մեր նախատեսող ձեռնարկություն։ Բաղ մեզ չեք Չենք զգուշացել, չենք իմացել, բայց այս համեմատության մեջ եմ ասում, դա էլ առողջության բանաց չեղել է։ Ինչ որ վերաբերվում է, որ սարքավորումները ստեղ են։ Հայաստանի Հանրապետության տարածքում ունենք մի քանի սեփական տարածք, որից այս սեփական տարածքներից մեկը սա է։ Լոգիստիկայից ելնելով, ինչ-ինչ պայմաններով ելնելով, մենք մեր ձեռք բերված մեքենա ապարատուկան սարքավորումները միանգամից իջացել ենք այդ սարքավորումները մինչև հիմա։ Փաթաթված կոնտեյներների մենք կարող չէ, ես գիտեմ, որ դա մեր իրավունքն է, այդ իրավունքից ոչ մեկ չի զրկվում։ Մեր եկերոջ հարցին է ուզում պատասխանել, ինչ-ինչ պատասխաններ իրավունք են, ես հասկանում ինչի մասին եք ուզում։ Դրա համար ես փորձում եմ պատասխանը տամ։ Այլ մյուս հարցը ջրի հարցի հետ կապված եմ ասում։ Հող չորանալու կամ հող չչորանալու։ Իմ գործընկերը դες ներկայացնելուց ասեց, որ այս արտադրությունը ջրի հետ ընդհանրապես կապ չունի։ Մեր ուզած ջուրը ֆինանսելու, որ եթե մենք այդտեղ մարդկային ռեսուրս ենք ունենալ, այդ մարդկային ռեսուրսը պետք է խմելու ջրի իրավունք ունենալ։ Եվ դրանից օգտվել ընդհանրապես։ Եվ խնդրում եմ դա ունեցեք, որ ջրի հետ հարց չունենք։ Վաղկը այն աղբերը գիտի ջուրը դարձել է իրամոտ մի գրամ ջուր չէ, ջուր չկա։ Մեզ ջուր դեմ չի։ Դու ես տվել դու սովորական ջուր կտաս ասեմ չկա, վերևից էլ չկա, դու լավ գիտես։ Այլ խմելու ջուրը չկա, ոնց որ մնացածը տենցել մեր։ Օպահից չինի մենք է ջուր չենք։ Ես կներեմ, ինչ որ հարց կա, որ Ոչական մորացա պատասխան։ Բայց ինչի Ես ասեմ, տարածքը ես հասկացա ուրախ եմ, շատ հաճելի է, որ կա ֆինանսներն են, ցավոքան շատ լավ է, բայց ինչի մեծ էս արտադրություն, ու հենց էսն է։ Ես ասեմ դες, ուրիշ բան կողա, այսինքն ձեր դեպքում նայեք, իրանք ես դες ասեմ, շողակն էլ է, Աբուջանն էլ է, Արարատն էլ է, Հայաստան, բոլորն էլ ինքն է, և ձերը։ Մենք այսօր օրոքներ ունենք հնարավորություն ինչ-որ բան կապել։ Դամար եկել ենք այդ կազմակերպելու թուրքությամբ խոսելու հետ կապով ձեզ ստեղ ես էլ եմ ասում, եթե մենք իմանայինք ամենաառաջինը, որ սա գոնե 1%-ով մոտ առնելու Հրազդանի կամ Արարատի ցեմենտի գործանի աշխատավոճին կամ իր արտադրած արտանետումների։ Մենք այս գործի տակ չենք մենք մեր վրա վստահ ենք և փորձում ենք նույնը ներկայացնել ձեզ։ Շմատի հարցը շրջակա միջավայրին է, ես էլ եմ ասում։ Ես որը մասնակետ չեմ, ես դրա համար եմ խոսքը ժողովրդի մասին է, որ մասնակետ չի մասնատը, պետք չի ժողովուրդը մասնակետ։ Ժողովուրդը այսօրվա ժողովրդի մեջ մենք ընտրել ենք ղեկավարություն, որը շատ պրոֆեսիոնալ խումբ ունի, նախարարությունների, ինստիտուտների և գործակալական կոմիտեների։ Թողեք թող իրանք ասեն։ Այդ հնարավորությունը կամ թող այդ մարդիկ ասեն չեք գիտեք, այդ մարդիկ գալու են ձեզ մոտ ստեղ, նստել ասա ժողովուրդ ջան, հնարավոր է 0.05% արտանետում լինի ձեր առողջությանը վնաս։ Որոշեք ասեք, եթե այդ մեր համար շատ է, մենք գնացինք։ Հասկանում եք։ Այսինքն նոր գեղին մեր տունը չի, հա։
Էսել է մեր տունը, ժողովուրդ։ Էսել է մեր տունը, էնել է մեր տունը։ Տարբերություն չկա։ Մի հարց, հիմա ասի պահոչնի էֆեկտները, այդ եք անկեց, թվարկի պահոչները։ Պահոչնի էֆեկտներն էլ դերը արտադրելու և կանոն շրջանառության մեջ մտնելուց առաջ գործընկերությունը արտում պետական մարմիններով։ Ներել է պետական մարմիններով անցնելու մեր աշխատողներին աշխատող օրինակ, որ ինչ վնասակար հետևանքներ այդ ենթարկություն գործունեությունը։ Մեր արտադրությունը նա մեր արտադրություն չի, մեր նման արտադրությունը։ Մարդիկ հիմնել են, աշխատում են առանց որևիցե ուրեմն բնակավայրերը այդ գործավանը, որը որ մեզնից գնացեք տեսեք, գնացեք ուղան, որը այդ արտադրանը երեք շրջանական ավելի դժվար ավելի մեծ։ Առաջի բնակավայրը այդ արտադրամասը 21-ը հեռավորության վրա։ Առաջի այգեգործական տարածքը 12 մետր հեռավորության վրա։ Խոսքը ուրիշ տեղ գնաց, այսօր հիմա ուրիշ տեղ գնաց, հիմա կոնկրետ, շատ ռեալ դիվարցիա, դրականը, Եկա բացասական, հարցս տրամապան կը, հետաքրքրություն է կանավաբանորեն, կիշ դուք ինձ ուղարկում եթե նայեն, դուք ասում եք բնակչությանը հարցեր կան, այսքան հետևաբար ես ռահանգում եմ նրդին, որ որոշակի տատյաններ, որոշակի ինչ-որ հայտարար կա արդյունաբերության հետ կապված իրա հետևանքների և դրական ու բացական կողմերից, և հարցս սա է, դուք դրնշում եք մեն դրական, որն է նաև բացական կողմ, Բացասական կողմը ասեմ, որը որ փաստաթղթավորված չի մեր կողմից։ Ուղղակի ուսումնասիրությունից ելնելով ասում, այդ ասեմ։ Արտադրության մեր կողմից ուսումնասիրությունից ելնելով։ Ուրեմն մեր ասած, մեր մատնանշած արտադրությունը ամբողջ իր օրվա փուլը աշխատելու ժամանակ արտանետում ունենում կեսից մեկ մեշով ցեմենտի չափ։ Բացասական բան է դες ասում։ Ինչ որ միտեղից տակ ունի։ Մեր արտադրությունը, մենք ավելի կատարելագործված արտադրություն ենք ձեռք բերում։ Մի կոպիտ ասած մի level բարձր։ Եթե այդ արտադրությունը կազմակերպված 4 հատ ֆիլտրացիոն համակարգում, մերը 6 հատ։ Արտանետում կարող է լինի 10 կիլոգրամ օրվա մեջ։ Օրինակ եմ ասում, դա պետք է փորձարկել ըստ դրա կա որոշում, ասում դրա ոչ 1%-ը թե 5 կիլոգրամա թե 55 կիլոգրամ։ Այսինքն 5 կիլոգրամը կներեք, մենք ամեն օր այդ տարածքը եթե ավելով էլ ավենք, դրանից շատ արտանետում ավենք։ Հասկացանք իրար, այնտեղ արտադրություն չկա, հենց ինքնա տարածքում ասում։ Ինքը ամբողջը փակ է, ամբողջը փակ է։ Ինչի, ես էլ եմ ասում, այն որ մեքենայի մեջ լեցվում է, ասենք դրանիցը փակ, ասենք ինչ-որ իհա։ Չկա, ես էլ եմ ասում, մեր արտադրամասը հիմա ընդերի տարածքը։ Եթե ես գնամ ավելով, ապրեմ ավելի շատ արտանետում Իհարկե, մենք իրավունքի չենք, շնորհակալություն, բայց դրա փոխարենի մենք ունենք ուրեմն նայեք Ժորժան, եթե խոսքի վրա մենք տարածք ունենք մենք ուզում ենք արտադրությունը ինչ-որ մի հարց զուտենք, որ կարողանանք շահարկել, այդ նորմալ բան է, այս տարածքը չի, այս մասին այդ անդարը Այդ բլոկի ցեղը ինչ թողեցից, դե ցեմենտի զավոդը տարեկը դե որտեղում տարել եք բլոկ։ Բլոկի ցեղը ստեղ չէր աշխատում։
Вот это климат. Կներեք, միան հարցա, եթե կարելի է։ Ժորժ ջան, խնդրում եմ իրար լսեք, մի րոպե, լսեք։ Հիմա մենք չենք Հա, մերձի շատ։ Հա, ոչինչ։ Շորջան, մի րոպե ամփոփում եք ու դուրս գանք բոլորը, հա, մի 5 րոպե հանվել եք, պարոն Խաչատրյանը, խոսեք ու դուրս գանք։ Հա, երեւի դուսագարի Հա, մի քանի նկատառում ունեմ, նախ կապված ֆիլմները նշվեց, որ որոշակի արտանետում ունի, իհարկե կունենալ որոշակի չեք ստեղծեր, չեք աշխարհի վնասվածքը դա նաև շեշտեցիք, որ ավտոմատ ձևով դա կանգնում է եւ այլ, բայց մենք այդ ավտոմատ ձևը, ասենք, մեր ցանկում գիտենք։ Մեր բոլոր մեքենաները համարյա, եթե ռեմենը չես գցում, զնգում են։ Նա շպիլկա է դնում ընդդեմ ու սկսում են քշել։ Մենք ոչ մի հաշվիք չունենք, որ այդ շպիլքեն ստեղ օգտագործվի։ Տարածքը էկոլոգիական տուրիզմի շրջանի է վերածվել ու թափով զարգանում է։ Բացարձակ փոքր ռիսկ, այն դաժե կես մեշով փոշի, որ կարող է բարձրանալ, քամին հանի դերի այդ վասկուղու վրա լիժի ու միջազգային այդ սպորտային կառույցները տեսնելու ձյունը սովածած ու այլևս չկար, այդ ռիսկը մենք մեզ իրավունք չունենք դաժե թույլ տալ։ Հսկայական խոշոր ծրագիր ունեք, սոցիալական փաթեթ ունեք, որը ներկայացրեցինք։ Մեր համայնքում աշխատատեղի խնդիր չունենք համարյա։ Մենք նման խնդիրներ չունենք։ Կան Հայաստանում, դուք ինչպես ասեցիք, նոր Գեղինելա ձերը, մյուսներ, կան շրջաններ, որտեղ իրոք դրա կարիք ունեն, եւ աշխատատեղի խնդիր ունեն, եւ սոցիալական փաթեթների խնդիր ունեն, եւ մնացած այն ինչ որ լավ սիրուն նկարագրեցիք ունեն։ Չգիտեմ, Աշոտսկի շրջաններնական կարելի է շատ թվարկել։ Այ կարելի է նման տեղ դնել։ Կարելի է վերադարձնել Աբովյան նույն ձեր արտադրության կողքը դնել։ Կլինկերը պիտի բերեք հասցնեք ստեղ, այս ձմռվա ճամփին ստեից է ձյունը մաքրելու մի կերպ 8 ամիս ցեմենտ քշեն տանեն մարդիկ, այս կոմեն կամ դուր ձեր արտադրությանը։ Կողքը կդնեք, ստեղից մինակ կտանեք այս ուրկը։ Ու ոչ մի խնդիր չեք ուրեմն դա խնդրեի վերահաշվար կանել, տնտեսական այդ վերահաշվար կանել, միգուցե դա ավելի շահավետ կլինի։ Մենք չունենք աշխատատեղի խնդիր, մեր տարածաշրջանը զբոսաշրջության կենտրոնի է վերածվում ոչ միայն Հայաստանի մասշտաբով, այլ ողջ աշխարհի մասշտաբով, հարյուրավոր միլիոնների ներդրում ստեղ, հարյուրավոր արագածի էկոտուրիզմ եւ այլն։ Այն կես մեշոք փոշու ռիսկներ մենք մեզ թույլ տալ չեն կարող։ Ունենք ստորագրություն, հավաքել են սորի գյուղի բնակության մեծ մասը, այսինքն գյուղի կարծիքը բացասական է, համաձայն չէ։ Իսկ ինչ մնում էր այդ աղյուսների արտադրությանը, որ ասում եք ավելի շատ ուներ ու մեզ չեք ներկայացրել, մինակ դա չէր երևի, ընդեղ կար դաժե պաբոչնի ուղեկցող վնասներ, այդ մեքենաները երբ որ տանում էին այդ շեբենը ու թափում էին այս խավարոտի վրա, իստե մոտորապես մի 100 հատ մեքենա շուռ եկավ։ Մինակ սղալով այդ բանի վրա, բոլորը գիտեն այդ մասին։ Սղալով շուռ եկան եւ ջարդվածներ եւ մեքենայի եւ վիրավորումներ, այդ էլ կար ձեն չէին քանում, բայց սա ցեմենտի գործարանն է։ Էսի են ճանճն առնելու, որ մի ամբողջ ձծում
թանն փչացնելու։ Հենց պսիխոլոգիցկի մարդկանց հետ որ ասում են լսելով ստեցելմենտի զավոդա եւ իրականում որովհետեւ ունի այդ կեսմեշոկ արտանետումը, երբ որ ֆիլտրները նորմալ են, բայց երբ որ արագ երբ որ ստանում էի մի ժամանակ, ինձ միշտ գործարանից զգուշացնում էին, ասում էին, այս օրերին արի, որովհետեւ այդ օրերին ֆիլտրը փոխում եք։ Գերշահույթ ստանալով մնացած ժամանակ չէին փոխում։ Ձգում էին, մինչև արդեն շան համեր են գնում մեջը։ Ոչ մի երաշխիք չունեն, որ նստել չի կատարել։ Յուղի կարծիքը գիտեք։ Տենց էլ նշեք յուղի կարծիքը բացական է, դեմ են։ Եթե կարելի է բարել ես ավականով բացության ղեկավարն են այս քաղաքացիական պայմանագիր։ Ուզում էի նաև նշեմ առողջապահական ռիսկը։ Այս տարածքը բարձրագույն գոտի է։ Առանց էնել այստեղ կա թթվածնային քաղց, ժողովուրդը բնական պայմաններում թթվածնային քաղցի մեջ են ապրում։ Կա նաև առողջարանային սիրուն տարածք, մանկական ասթմայով հիվանդների երեխաներին բուժելու։ Անգամ ռիսկը չփոխի։ Հետո մի բան էլ հասկանանք, էլի, կառավարությունը այս տարածքը հրճակել է էկոտուրիստական կլաստեր։ Ծանր արդյունաբերական արտադրությունը էկոտուրիստական կլաստերի հետ մի տեսակ չի խոսում, անգամ անունը չի գրվել։ Հետո որ դուք ասում եք նույն գործանի տարածքում սարքելի եք իրատուն, հա, փոքր իրատուն։ Տուրիստական հանգրվան, այո։ Հիմա ո՞նց եք դուք պատկերացնում։ Ցեմենտի գործարանի կողքը անունն է հենց որ ասեն կպած է ցեմենտի գործարանը։ Իսկ ինչու մի բան է, մի հատ էլ հենց ցեմենտ ուրեմն ընդհանրապես աղմուկ չի լինելու այդ մի քանի մետրի վրա։ Դուք աղմուկը չխանգարի։ ձեր հիմնավորումը ես ճիշտ եմ հասկանում, դա է։ Հենց ցեմենտ ուրեմն 70 տարեկան հրաշքան կամ հոգեբանական, ենթագիտակցական։ Իսկ չեք ուզում մեր կողքը եղածը ձեր աչքով իմ համար չէ։ Ձեր օրինակները ես վերջի գյուղում էլ ասեցի, ձեր վերած օրինակները ոչ մեկը էկոտուրիստական կլաստերի մեջ չի։ Որովհետև չենք ուզում։ Ձեր հիմնավորումը դա է։ Դե այդ հիմնավորումն էլ Ժորժ ջան, բերեք ամփոփեք։ Արձանագրությունը բարի է, հավաքանորում։ Քրեակոսյանը շարժվի Ուշում գյուղի թեմա։ Դրա դա իր հերթը ունի օրենքով սահմանված շարժում։ Դա ձեր իրավունքն է։ Մենք իշխանում ենք դրա մասին։ Մարզպետարից չգիտեմ ներկայացուցիչ թե խոսքա եթե չէ ամփոփել կառավարման, քաղաքական ինքնակառավարման ավականիով անցնել։ Հիմնավորում պետք է։ Այոյին ոչինչ է։ Դա օրենքի պահանջն է, ես չեմ ասում։ Բայց առաջնահերթը ժողովրդի կարծիքն է։ Արտադրությունը գալու է ավականունից։ Մեր գյուղի բնակչության կարծիքն է լսեցիք։ Ժորժ ջան, ամփոփելով որ դուք էլ իմանաք կարգը ոնց է, ոչ մեկս չեմ կարծում, որ ստե փորձում են շուտ օրինակ հաղթության զբաղվի կամ մեկը ինչ-որ գյուղի վնասի ու մեկը նրան սատական է։ Նայ, կարգը ոնց է, հանգային լսում անում ենք, կարծիքը հայտնում ենք, կարծիքը արձանագրվում է բոլոր կողմից, ներկայացնում ենք մեր ավականուն, շատ լավ որ ներկայացություն ենք։ Համաձայնության դեպքում ասում ենք համաձայնություն, անհամաձայնության դեպքում անհամաձայնություն, բայց այնտեղ կա որ մենք պետք է որոշ չափով հիմնավորենք անհամաձայնությունները։ Այստեղ տեսնում եք ստորագրություններ կա որ գյուղը համաձայնություն չի տալի, ուստի խնդրում ենք այդ մասով մենք չենք կարասի օրինակ ուզում ու չէ, մեզ է գրավում, մենք պետք է հիմնավորումներն բերենք, հասկանանք ինչն է, որ հետագային վաղ մյուսը նույն մեր կառավարության որդեգրած քաղաքականությունը թողնի, մենք ուզում ենք զարգանում տարածքին, հա, ոչ մեկը չի ուզում ի վնաս, չգիտեմ, բնակչության կամ էկոլոգիայի։ Այսինքն հիմնավորումներ կտանք, արդեն վերջնական պատասխան է կտանք։ Այսինքն որ հստակ լինի, որ օրինակ որևէ բան չկա։ Շինվոնաժողովրդություն դնենք բոլոր գործիների։ Սրանով ավարտենք, եթե բան չկա ասելու։ Այն է որը չի բան։